Բարև ձեզ, իմ սիրելի հետևորդներ, ուրեմն թվանշաններ եմ գրել խառը, 4-ն է, ինչպես տեսնում եք, 22-ը, 3-ը, 6-ը, 30-ը, իհարկե, 1-ը, տեսակ 30-ը, 8-ը, ուշադիր նայեք, 18 և 5, այո, 5 թվանշանը։ Ես այս թվանշանները բոլորը կխառնեմ, մտապահեք, բոլոր թվանշանները լավ խառնում եմ, և դուք պետք է այս թվերը ասեք, թե որ երրորդն է ձեր հենց տեսած թիվը, որ երրորդ պոզիցիայում է։ Կոնկրետ ես ձեզ կասեմ, թե ես որ պոզիցիայում եմ, որ երրորդն եմ տեսնում, իմ սիրած թվերը, որոնք 18-ն է և 5-ը, հենց իմ հոգու թվի հետ կապ ունի։ Տեսնում եք, լավ խառնում եմ այսպես։ Այստեղ կարմիր գրիչով գրած էր, չէի տեսել։ Համենայն դեպս, սենց լավ խառնենք, ուշադիր եղեք, ձեր ինտուիցիան այսպես կարող եք աշխատացնել։ Մի հատ սա էլ դզենք։ Ահա։ Դնում եմ այստեղ, դուք մտապահեք, թե որ երրորդն է ձեր թվանշանները։ Գնացինք։ Ես, դուք ուշադրություն դարձրեք, որ երրորդն է, ես ասում եմ, որ իմ ընտրած թվանշանը դա 18-ը 5-րդ պոզիցիայում է և 6-րդ պոզիցիայում, 6-րդը դա 5-ն է։ Դուք ուշադիր նայեք, դուք էլ ձեր ինտուիցիային հետևեք և տեսնենք իրականում ինչքանով եմ ես ճիշտ։ Գնացինք, հաշվենք, 1, 2, 3, դժվար է հելնում, բայց մի կերպ կանենք, 4 և 5, ինչպես ասել էի։ Ահա, մենք տեսնում ենք 18, որ ես չսխալվեցի, բավականին հաջող է ստացվում իմ մոտ, որովհետև իմ թվերի հետ կապ ունի, և հաջորդը 6-րդը դա 5-ն է, 5 թվանշանը, ինչպես ասել էի, 5-ը և 6-ը։ Ահա, տեսնում ենք 5 թվանշանը, ես գտա, որ երրորդ պոզիցիայում էր։ Իսկ հիմա ես ընդհանուր կհաշվեմ, սրանք մի կողմ դնելով իմ գտած թվանշանները, տեսնում եք 18-ը 5-րդ պոզիցիայում և 5-ը 6-րդ պոզիցիայում։ Տեսնենք, թե ձեր մտապահած թվերը որն է։ Առաջինը 1-ն է, եթե պահել եք, ճիշտ եք պահել, 2-ը, արդեն կհասկանաք ճիշտ եք ընտրել, թե ոչ պոզիցիա, երկրորդ պոզիցիայում 22-ը, նայենք, սա որն է, 6-ը, թարսեր, ահա, տեսնում եք, հաջորդը, դա 4-ն է, հաջորդը 3-ն է, ով արդեն կիմանաք ով է ճիշտ պոզիցիան ընտրել։ Տեսնենք, սա մի քիչ դժվար է, բայց դե տեսնում եք, 30-ը, եթե ընտրել եք, դուք ճիշտ եք, և նայենք 8-րդ համարը վերջում էր։ Կգրեք ինձ, թե ինչքանով եք դուք ճիշտ եղել, ես իմ պոզիցիայում չսխալվեցի, տեսնում եք 18-ը և 5-ը, բավականին հաջող, որովհետև ես նաև տարո քարտերն եմ տեսնում, հա, խառնելով և ձեզ ցույց տալով։ Այնպես որ կարծում եմ շատ լավ ռազմինկա է, ում ինտուիցիան լավ աշխատում է, կգրեք ինձ, թե ինչքանով եք դուք ճիշտ և որ պոզիցիայում։